Բարի երեկո, եթերում ուրվագիսն է, ես Պետրոս Ազայանը, Սիլերս Պայթոններ, դուք գիտեք, որ անկախ սահմանադրական բարեփոխումները կանցնեն թե չէ, մեր երկրի զարգացման թիվ 1 խնդիրներից մեկը դա ներդրումային դաշտն է եւ արտասահմանյան ներդրումներն են, որոնք ցավոք սրտի տարի-տարի կրճատվում եւ նվազում են։ Սրա համար բնականաբար կան օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ, գովազդաշկարճ եւ թանկ վակյանեստում մենք կզրուցենք մի նախաձեռնության մասին, որը ենթադրում է եկող տարին ներդրումային մեծ ֆորում կազմակերպել եւ ըստ էության դրսի ինվեստիցիաները ներդրողներին կարողանալ բերել Հայաստան նման միջոցառման հաջողությունը դժվար է թերագնահատել, մանավանդ որ դուք բոլորդ մեր երկրում ինձ թվում է բոլորը տնտեսական քիչ թե շատ մասնագետ են եւ գիտեն թե ինչ է կատարվում մեր տնտեսության հետ եւ գիտեն թե ինչպես են ցավոք սրտին նվազում արտասահմանյան ներդրումները Հայաստանում։ Եվ այսպես երեւստատողներ, մենք այսօր զրուցելու ենք Ամերիա խմբի պարտնյոր կառավարչական խորհրդատվության ղեկավար Տիգրան Ջրբաշյանի հետ, առիթը ներդրումային ֆորումն է, որը լինելու է եկող տարի, մենք կմանրամասնենք թե ինչ է նշանակում, բայց նպատակը մեր երկրի համար ստրատեգիական նշանակություն ունի, խոսքը գնում է դրսից ներդրումներ բերելու մասին, մի երևույթ, որի ծավալները ցավոք սրտի գնալով նվազում են, բարի կու պարոն Ջրբաշյան, շնորհակալություն հավերժելու համար։ Այսպես ինչ իդեայի մասին է խոսքը։ Այս պրոյեկտը նախաձեռնվել է կառավարության կողմից Ասիական զարգացման բանկի հետ բանակցությունների արդյունքում շուրջ 1 տարի առաջ, որի ընթացքում կառավարությունը խնդիր է բարձրացրել, որ կարևոր է կազմակերպել եւ ներկայացնել հայ ներդրումային պոտենցիալը, հնարավորությունները Հայաստանի արտասահմանյան ներդրողներին եւ կազմակերպել միջոցառում, որը ուղղված կլինի այլ ներդրողներին այդ ներկայացնելը թե Հայաստանը, թե մասնավոր սեկտորի տարբեր պրոյեկտներ նրա համար, որ ներգրավել։ Կարծում եմ, որ դա կապված է նաև նրա հետ, ինչի մասին դուք խոսեցիք, այն փաստի հետ, որ մեզ մոտ արդեն շուրջ 7 տարի է դիտվում է նվազում։ Տարի տարվա։ Այո, մենք փաստորեն ամենամեծ ցուցանիշը եղել է մոտավորապես 925 միլիոն դոլարի չափ, դա 2008 թվականն է, որից հետո տարին տարի վրա իջել է որոշ փոքր բարձրացումներով, բայց տրենդը միանշանակ իջեցման է եւ անցյալ տարի մենք ունեինք 365 միլիոն։ Հասկանալի է, երակի, նո համատած 2008 թվականի, որը ամենահաջողված տարին էր նախա ճգնաժամային, ճգնաժամից հետո ընդհանրապես աշխարհում արտասահմանյան ներդրումները նվազել են ընդհանուր առմամբ, սակայն Հայաստանում այդ նվազումը եղել է շեշտակի, հա, եւ մենք 2014 թվականին ունեցանք 365 միլիոն դոլարի արտասահմանյան ուղղակի ներդրումներ երկրում։ Ես ինչը ստեղ չեմ հասկանում, տեսեք, կապիտալը գնում անդեր, ինչքան ձեն, որտեղ ներդրումների առումով հարմար է, հա, եւ հավելյալ բացատրություն դրա համար կարծես թե անհրաժեշտ չի։ Երբ որ մարդիկ գնում են միլիարդներով ներդրում են անում Չինաստանի տնտեսության մեջ, իրենք գիտեն ինչի համար, հա, երբ որ քեզ գալիս են սկսում են բացատրել, համուզել, սա արդյոք չի նշանակում, որ քո ներդրումային դաշտը վատն է։ Գիտեք ինչ, ներդրումների մասին խոսելիս մենք կարծում ենք, որ այն սկզբունքային մոտեցում, եկեք ներկայացնեմ, թե ինչ կապ ունենք մենք այդ նախաձեռնության հետ, որ հետո պարզ լինի հերոստատիտողին, թե ինչի ենք մենք դրանով զբաղվում։ Ասիական զարգացման բանկը անցյալ տարվա վերջին հայտարարեց մրցույթ ներգրավելու տեխնիկական խորհրդատուներ, որոնք պետք է մշակեին, եւ նրանց հիմնական առաքելությունը պետք է լինի տեխնիկական խորհրդատվություն տրամադրել կառավարությանը այդ ընթացքում, թե բովանդակային մշակելու համար, թե ինչ պետք է ներկայացվի, որ սեկտորները պետք է ներկայացվեն, թե կոնկրետ պրոյեկտները ինչպեսին պետք է լինեն։ Այդ մրցույթը բավական մեծ էր, միջազգային մրցույթ էր, եւ Ամերան այդտեղ հանդես էր գալիս որպես մի կոնսորցիումի լիդեր, հա, ղեկավար, որտեղ մասի Ամերայից ներգրաված է նաեւ մի ամերիկյան կազմակերպություն, Pragma Corporation-ը Վաշինգտոնից, Ամերիկայից, եւ մենք երկուսով հաստատ մասնակցեցինք այդ տենդերին, որը հաղթեցինք բավական թեժ պայքարում, եւ փաստորեն մարտ ամսից սկսեցինք իրականացնել այս պրոյեկտը, մասնավորապես մշակվեց այն, այսպես կոչված աշխատանքային ծրագիրը, երբ ինչ պետք է արվի, որից հետո մենք կողնորոշվեցինք եւ հիմնավորեցինք տեղը, որտեղ պետք է լինի, ասեմ, որ տեղը որոշվել է բոլոր ֆակտորները հաշվի առնելով Նյու Յորքում, միջոցառումը կանալու է սեպտեմբերին, սեպտեմբեր-հոկտեմբեր 2016 թվականի սեպտեմբերին Նյու Յորքում, համապատասխանաբար հիմա ընթանում են աշխատանքները, որտեղ մենք հասկանում ենք, որ սեկտորներն են, որ ենթաճյուղերն են, որոնք պետք է ներկայացված լինեն, որ արդեն այդ ենթաճյուղերում կսկսեն մշակվել համապատասխան պրոյեկտները, դուրս բերվել, բանակցվել, տեղում հայտնաբերվել, ինչպես նաև կսկսվի աշխատանքը
պոտենցիալ արտասահմանյան ներդրողների հետ, նրանց համար նախապատրաստելու իրենց, իրենց հետ բանակցելու, ներկայացնելու պրոյեկտներ եւ այլն։ Այդ ամբողջ աշխատանքում ամերյան հանդես է գալիս որպես կառավարության խորհրդատու եւ հիմնական կոնսորցիումի ղեկավար։ Պաշտոնապես կառավարությունն է ծրագիրը։ Ծրագիրը իրականացվում է կառավարությունը, կառավարությունը ասիական զարգացման բանկի հետ, ամերյան եւ պրագման, հա, ամերյան որպես ղեկավար կոնսորցիումի հանդես է գալիս որպես այս ծրագրի տեխնիկական խորհրդատու։ Ես ճիշտ եմ հասկանում, որ այսպես արվում։ Նայում եք, այստեղ ուսումնասիրում եք դաշտը, որտեղ ներդրումներ կան, կազմում եք բիզնես պլաններ կամ ծրագրեր, գնում ենք Նյու Յորք, այնտեղ պոտենցիալ ներդրողների են կանչում եւ ասում ենք, հա, տեսեք ինչ գեղեցիկ մենք փաթեթներ ունենք, բիզնեսի համար եկեք ձեր փողերը ներդրեք։ Ֆորմալ առումով կոպիտ ասած ճիշտ եմ հասկանում։ Կոպիտ ասած ճիշտ, չնայած դա մեջ կա բավական տեխնիկա, որը շատ կարեւոր է տվյալ դեպքում։ Եկեք մի հատ անդրադառնանք այն հարցին, որը դուք ասեցիք, որովհետև իհարկե ամենակարևոր խնդիրը, որը մենք դնում ենք եւ որը կարծում ենք, որ ճիշտ ենք ներկայանում, որ նպատակը չի գնալ եւ ասել ինչքան մենք լավն ենք։ Որովհետեւ իրականությունը նա է, որ մենք այնպիսին ենք, ինչպիսին մենք ենք, մեր բոլոր թերություններով, հա, թե մեր այսպես կոչված իրավունքի կիրառման տեսակետից, թե մեր կոռուպցիոն բաղկացուցիչ հանդիսացող երևույթներից, թե մեր մոնոպոլիզացված շուկաներով, մենք ենք, ինչպեսին մենք ենք։ Սակայն ներդրումները, որոնք ինչպիսին, որոնք արտասահմանյան ներդրումները մասնավորապես, իրենց համար երկու պարամետր կա կարևոր։ Մեկ պարամետրը այն ռիսկերն են, որոնք կապված են այդ բոլոր երևույթների հետ, եւ մյուս պարամետրը դա շահույթաբերությունն է ներդրումների։ Եվ միայն այն դեպքում, երբ որ ռիսկերին համարժեք շահույթաբերություն ես ապահովում տվյալ պրոյեկտով, ներդրումները գնում են այդ պրոյեկտին։ Հետապես պարզ է, որ մեր մոտ քանի որ այդ ռիսկերը բավական բարձր են, համտեսան շահույթաբերությունը պետք է լինի բարձր։ Հիմա մենք մեր առաջնային աշխատանքը, որը հիմա իրականացվում է, հասկանալ, որ են ենթաճյուղերն են, իսկ հետո ենթաճյուղերում հասկանալ, որ պրոյեկտներն են, որոնք կապահովեն այն մակարդակի շահույթաբերություն, որը կլինի հնարավոր ներկայացնել համաշխարհային ներդրողներին եւ ներկայացնել եւ հրավիրել նրանց եւ հետաքրքրություն առաջացնել իրենց մոտ Հայաստանում ներդրումներ կատարելու։ Ես կարծում եմ, որ այդ կարևորագույն փաստը մի քիչ անտեսված է մեզ մոտ։ Մենք հաճախակի չենք ընկալում, որ ամեն մի ռիսկ ունի իրեն համարժեք շահույթաբերությունը։ Եվ եթե մենք նայենք աշխարհի քարտեզին, Հայաստանը ոչ շատ վատ, ոչ շատ լավ, միջին, միջին նոր երկիր է, ռիսկայնություն ունի։ Եվ ասեմ, որ աշխարհում կա շատ ավելի ռիսկային երկրներ, հա, օրինակ ես կարծում եմ, որ նույն օրինակի համար նույն Իրաքում ներդրումներ կատարել է սպահին, ուցե եւ շատ ավելի ռիսկային է, թե կռվի հետ կապված, թե այնտեղի կառուցվածքի հետ կապված, ինստիտուցիոնականության հետ կապված, բայց այնտեղ կան օրինակ նաֆտային ոլորտի ներդրումներ, որոնք ապահովում են այն շահույթաբերությունը եւ գումարները հոսում են դեպի Իրաք, ուրիշ երկիր, Պակիստան, Վիետնամ, բոլոր երկրները ունեն իրենց բնորոշ ռիսկերը։ Մենք շարքի հետ ես դու ես հայտնում։ Ես այդպես լավ շարք չի, ես չեմ ասում, որ լավ շարք չի, բայց ես ուզում ասեմ, ամեն երկիր ունի իրեն բնորոշ ռիսկերը։ Հիմա հարցը, արդյոք այդ երկրում կան ներդրումային ծրագրեր, որոնք ապահովում են համարժեք շահույթաբերություն։ Սա է ամենակարևոր խնդիրը, եւ սրա վրա ենք մենք ուզում կենտրոնանալ այս ընթացքում, նրա համար, որ մշակենք անհրաժեշտ մակարդակի պրոյեկտներ, որոնք հետաքրքիր կլինեն ներդրողների համար։ Սա որպես սկզբունքային մոտեցում պրոյեկտների ընտրությանը։ Ինչու համար է պետք դա անել։ Ինչու է աշխարհում ընդունված, որ դու պետք է գնաս այդ մարդկանց դռները, ներդրողների դռները, եւ դու պետք է իրենց դուրս ծեցես։ Որովհետեւ իհարկե այն տեղերում, որտեղ կան ակնհայտ շահույթաբերության մակարդակի բարձրացումը, նրանք այդ տեղերը գիտեն։ Շատ լավ գիտեն, հա, նույն Իրաքի նաֆտի պաշարների նկատմամբ պետք չէր գնալ ներդրողներին կանչել, իրանք իրանք էին գալիս այդտեղ, զենքով, թուրը թվանքով ներդրողները։ Անկախ ամեն ինչից ներդրողները գալիս են այդտեղ, բայց կան տեղեր, որոնք օրինակի համար նույն մնացած երկրները կազմակերպում են նմանատիպ ֆորումներ, որոնց ընթացքում նրանք ներկայացնում են պրոյեկտները, ներկայացնում են ծրագրերի շահույթաբերությունը, նրանց բովանդակությունը, ռիսկերը, որոնք դրանց հետ կապված, եւ շատ կարեւոր է այստեղ նա շատ թափանցիկ։ Պետք չի գնալ այնտեղ ասել, որ մենք հարցնում ենք, այս ռիսկը չկա։ Կա, իհարկե կա, բայց եթե դու գիտես, որ այդ ռիսկը կա, դու պետք է կարողանաս ապահովել համարժեք շահույթաբերություն երկրի համար։ Մենք վստահ ենք, որ Հայաստանում նմանատիպ ենթաճյուղեր, ծրագրեր կան, իհարկե կա։ Կան ճյուղեր, որոնք այսօր կարող են բարձր եկամտաբերություն ապահովել եւ այնտեղ փող չկա դրված։ Իհարկե կա։ Եկ տպարուսնա, որ մեր երկրում որ ինչ որ ճյուղ, ինչ որ բիզնես, որը եկամուտ է, կարող է բերի քիչ թե շատ։ Այս պարագայում դուք ասում եք, նաեւ շատ պետք է լինի հաշվելով ռիսկեր, այդ դրանք արդեն վաղուց ներդրված են եւ դրանք ծառայում են ինչ որ մի, գիտեք ինչ, ես չեմ կարծում այդպեսին, որովհետեւ կարծում եմ, որ
Հայաստանի իրականությունը եւ Հայաստանի ներքին ներդրողների համար շահույթաբերության մաքսիմիզացիայի տարբեր ուղիներ կան, որոնք ընդունելի չեն արտասահմանյան ներդրողների համար, որովհետեւ Հայաստանում շատ հաճախ մեր ներքին բիզնեսմենը կգերադասի ներդրում կատարել այն ոլորտում, որտեղ ինքը օգտագործելով իրեն կապերը, հնարավորությունները կստանա լրացուցիչ շահույթ, ոչ թե ծրագրի շրջանակներում, այլ կապերի շահերում։ Միջդեռ արտասահմանյան ներդրողների համար, չնայած եւ կապերն են կարևոր եւ այդ ներկայացվածությունն է կարևոր, սակայն շատ ավելի կարևոր է, որ ծրագիրը ինքը իրեն լինի շահույթաբեր։ Եվ շատ հավանական է, որ այնտեղի շահույթաբերությունը անգամ ավելի նվազ լինի, քան թե այնտեղում, որտեղ մարդը կապերի վրա հիմնված է։ Ես օրինակ իմ խորհրդատվական կյանքի ընթացքում, արդեն շուրջ 26 տարի է զբաղվում եմ խորհրդատվությամբ, եղել են դեպքեր, երբ որ բիզնեսմենները հրաժարվել են ձեռնտու շահույթաբեր ներդրումներ կատարելուց պրոյեկտից ի օգուտ մի այլ պրոյեկտի, որտեղ դու զուտ վերլուծական իմաստով չես կարողանում գտնես համարժեք շահույթաբերությունը, բայց որ մի քիչ խորանում ես, հասկանում ես, որ այնտեղ որոշակի ադմինիստրատիվ ռեսուրսի միջոցով շահույթաբերությունը իրականում շատ ավելի մեծ է։ Իսկ փոխածը մեր հերթատողը շատ բարձ հասկանում է։ Ես կարծում եմ, որ շատ կյանքի վրա դուք օրինակ այնպեսի բաներ չեմ ասում, որոնք մենք չգիտենք կամ տեղյակ չենք։ Հետևաբար այստեղ կարծում եմ կա այդպիսի նիշա այն պրոյեկտների, որոնք իրենց էությամբ ապահովում են այն շահույթաբերության մակարդակը, որը համարժեք է տվյալ երկրին, տվյալ ինդուստրիային բնորոշ ռիսկերին, եւ մեր աշխատանքը հենց այս պահին մինչեւ հոկտեմբերի կեսերը ուղղվելու այդ սեկտորների դուրսբերման։ Դուք աշխատելու եք մեր ներքին բիզնեսի հետ, հա, ոլորտներ, ճյուղեր, առաջարկներ, միանշանակ։ Ասեմ, որ ներդրումային կոնֆերանսի եւ ֆորումի բովանդակությունը լինելու է մոտավորապես այսպեսին, հա, մենք պետք է կողմնորոշվենք մի քանի ուղություններով, հա, ուղություններից մեկը լինելու է այսպես կոչված։ Պետք է պետությունը ունի գերակա ուղությունը, դրանք հաշվի առնած։ Իհարկե փորձելու ենք հաշվի առնել, չնայած դա չի լինելու սահմանափակող այս դեպքում, որտեղ խնդիրը գնում է կարդինալ փոփոխել այն տրենդը, որը ձևավորվել է վերջի 7 տարիների ընթացքում, հա, որտեղ իրականում շատ մտահոգիչ է ոչ միայն արտասահմանյան ներդրումների նվազումը, այլև ընդհանրապես այսպես կոչված ցուցանիշ կա, կոչվում է կապիտալի ձևավորման ցուցանիշ տվյալ երկրում, որտեղ այդ ցուցանիշը համադրվում է համախառն ներքին արդյունքի հետ, այդ ցուցանիշը մեզ մոտ կտրուկ իջնում է։ Մենք հասել ենք ամենանվազ ցուցանիշին ընդհանրապես, ինչը նշանակում է, որ մենք չենք ստեղծում այն պոտենցիալը, որի հիման վրա պետք է ստանանք զարգացում։ Հետապես խնդիրը բավական քրիտիկական է, եւ մենք հույս ունենք, որ տվյալ դեպքում ոչ այնքան առաջնություններն են կարևոր, այլ այդ տրենդը փոփոխելը, ջարդել այդ տրենդը եւ դուրս գալ մի հատ նոր ճանապարհի վրա ներդրումների տեսակետից։ Մոտեցումը ունելու է մոտավորապես հետեւյալ կերպ։ Մենք պատկերացնում ենք, որ ունելու են 3 հիմնական ուղություններ, ներդրումների բլոկեր, այսպես կոչված ծրագրերի բլոկեր, մեկը լինելու է այսպես կոչված տրադիցիոն ինդուստրիայի բլոկը, որտեղ ներկայացված են լինելու մեր տրադիցիոն ոլորտները, որտեղ կարող է պատահի կամ որոշակի մարգարիտներ այսպես կոչված, որոնք ապահովում են բարձր շահույթաբերություն, օրինակի համար գյուղատնտեսության ոլորտը, հա, ինդուստրիալ գյուղատնտեսության ոլորտը, կարծում ենք, որ այնտեղ պետք է լինի, կամ օրինակ էներգետիկայի ոլորտը, որտեղ միանշանակ կարող է լինել ջուլերին, հա, արտադրողի ցույցն հավաս կգործությունը, որը կարող է այնտեղ լինել։ Մի բլոկ լինելու է այսպես կոչված ինովացիոն բլոկ, որտեղ լինելու են ներդրումային ծրագրեր, որոնք նորարարական, օրինակ այդտեղ կլինի IT սեկտորը, կլինեն Cleantech-ը, հա, մաքուր տեխնոլոգիաները, որով Հայաստանը վերջի 3-4 տարիներին բավական առաջ ընթաց ունի, եւ շատ հետաքրքիր պրոյեկտներ կան։ Օրինակ կլինեն այնտեղ այսպես կոչված վերականգնվող էներգետիկայի պրոյեկտներ, հա, հարևային էներգետիկա, գեոթերմալ էներգետիկա եւ այլն։ Եվ երրորդ բլոկը կլինի նվիրված ինֆրաստրուկտուրային պրոյեկտների, հա, որտեղ պետություն մասնավոր համագործակցության շրջանակներում է աշխատանքներ արվում, մեծ էներգետիկան այդտեղ կլինի, ճանապարհ շինարարությունը կլինի այդտեղ, ենթակառուցվածքներ։ Այս 3 հիմնական բլոկերով մենք պետք է փորձենք հասկանանք, արդյոք կան ենթաճյուղեր ամեն մեկում, որոնք համարժեք շահույթաբերություն են ապահովում մեր ռիսկերին համարժեք։ Սա աշխատանք, որը պետք է անել, այսպես կոչված տնային աշխատանքն է, բայց բացի տնային աշխատանքից ենթադրվում է, որ այս 1 տարվա ընթացքում իրականացվելու է նաև արտաքին աշխատանք։ Տնային աշխատանքը վերջացնենք, հետո արտաքին, տես, ցանկացած ներդնող, ես մտածում տրամաբանորեն, էլի, եթե ասում ներդնեմ, ասենք դու տուն ես, եկել ես, ասում ես մեր տան մեջ փող ներդրու, ես նայում տերում Տիգրան ջան,
քո տան 3 անդամները իրենց փողերը նույնիսկ չեն դնում քո տան մեջ։ Դու եկել ես ինձ ասում ես, մեր տանը պարկով փոխտու։ Այսինքն ներքին ներդնողը այսօր մեր բաները գլուխ են գնում։ Տեսեք մարդիկ ինչքան ավաններ են պահում, ավանները աճում։ Բայց դա ի՞նչ նշանակում է, մարդը չի ուզում տան իր տեղ չունի փողը ներդնի բիզնեսի մեջ, տանում դնում է ավանդ, հա։ Այ այդ ցանկացած ներդնող չի ասի, որ քո քաղաքացիները չեն ուզում քո փողը քո պետության մեջ ներդնեն, ես կամ որպես ինչ ներդնեմ։ Այստեղ ճիշտ չլինի փոխել այստեղից։ Դե խոսքը գնում է նրա մասին, դա էլ է շատ կարևոր ասել, որ մենք վարում ենք խոսքը այն պրոյեկտների մասին, որոնք այս ծավալով եւ մեծությամբ մեր թափով չեն, մեր ներքին ռեսուրսների շրջանակներում չեն, մեծ պրոյեկտների մասին է խոսքը, որտեղ փոքր պրոյեկտների համար հասնել միջև Նյու Յորք եւ բավական մեծ ջանքեր թափել այդ մարտի։ Բայց մեր ավանդերն է միլիարդ դոլար անցնում են։ Այո, խնդիրը նաեւ որ մենք այդ մեխանիզմը չունենք տրանսֆորմացիայի մեր ավանդային բազային դեպի ներդրումային ռեսուրսներ, նրանք այսօր աշխատում են միայն վարկային ռեսուրսներ ձևավորելու տեսակետից, սա տրանսֆորմացիայի բարեփոխումների ընթացքում է։ Գիտեք, մի հատ էլ գաղափար, որը շատ կարևոր է, մենք այդպես չի լինելու, որ մենք վաղը զարթնենք իդեալական Հայաստանում, որտեղ այդ ողորմ երևույթները չկան։ Դու չես հավատում համանրական բարեփոխումների։ Ես հավատում եմ իրականությանը, ես հավատում եմ նրան, որ ամեն ինչ գնում է այն ընթացքով, որը բնական զարգացման ընթացք է գնում եւ ինքը իրանով պետք է այդ հարցերը լուծեն, այլ ոչ թե մենք վաղը զարթնելու ենք ուրիշ երկրում։ Սակայն երբ որ դու շատ կարևոր է հասկանալ, որ ներդրումները հոսում են այնտեղ, որտեղ ռիսկերը եւ շահութաբերությունները համաժեք է։ Հետապես, եթե դու կարող ես այսօր իդենտիֆիկացիա անես մի քանի պրոյեկտներ, որտեղ կգան ներդրումներ, այդ ներդրումները իրանց հերթին ստեղծում են պահանջարկ բարեփոխումների, ստեղծում են պահանջարկ փոփոխություններ։ Ես կարծում եմ, այստեղ շատ կարևոր է հասկանալ, ինչն է առաջինը, հա, ձու ու հավի տարբերությունը, ինչն է կարևոր։ Սկզբից ամեն ինչ բարեփոխել, սարքել իդեալական երկիր, հետո գնալ ներդրումների հետևից, թե որոշակի մակարդակի բարեփոխումներ անելուց հետո ներգրավել ներդրումներ, որոնք իրենց հերթին ստեղծեն պահանջարկ լրացուցիչ բարեփոխումներ իրականացնելու համար։ Կարծում եմ, այն մոտեցումը, որ այսօր մենք կարողանում ենք ներկայացնել եւ փորձելու ենք իրականացնել, հիմնված է այդ սկզբունքի վրա, որ ներդրողները, արտասահմանյան ներդրողները մասնավորապես, փոխում են նաեւ իրավիճակը երկրում, փոխում են նաեւ պահանջարկը, փոխում են նաեւ մշակույթը, կառավարման, աշխատանքային հարաբերությունների, շուկայագիտության մոտեցումների եւ ստեղծում են նոր պահանջարկ այն մարդկանց նկատմամբ, ովքեր այդ բարեփոխումները պետք է իրականացնեն։ Դա կարծում եմ շատ կարևոր էլեմենտ է հասկանալու այն դերակատարումը, որը ունեն արտասահմանյան ներդրումները, որտեղ միայն դա փողը չի, միայն դա շահույթը չի, դա նաեւ այն կրիտիկական մասան է, որը սկսում է փոխել երկիրը։ Ես կարծում եմ, որ նույն մեր հարևան Վրաստանի հաջողություններից մի մասը նաեւ կապված է նրանով, որ այդ երկիրը լիդեր է հանդիսանում այսօր արտասահմանյան ներդրումների ներգրավման տեսակետից։ Ամոչ։ Հիմա դրսի պատրաստման առումով։ Դրսի պատրաստման առումով մենք նախատեսում ենք հետևյալ միջոցառումները։ Առաջին հերթին մենք շատ մեծ հույս ունենք, որ մենք կարողանանք օգտագործել մեր Սփյուռքի ներուժը։ Եվ ոչ թե ֆինանսական ներուժը, ոչ թե ներդրումային ներուժը, ծանոթությունները, այլ իրանց կապերը։ Ես կարծում եմ, հայ ազգի ամենահզորագույն ներուժը, որը հայ ազգի այս ներկայացնում է, դա այն ցանցային լինելն է, հա։ Ես կարծում եմ, ցանկացած սեկտոր այսօր կարող եք վեցնել կամ ենթաճող կարող եք վեցնել եւ աշխարհում կտեսնեք շատ մեծ քանակով պրոֆեսիոնալ այդ սեկտորում ազդեցություն ունեցող հայեր, որոնք գուցե եւ ֆինանսական ազդեցություն չունեն, ֆինանսական կարողություններ ներդրումների համար չունեն, բայց որոնց կարծիքը, որոնց մոտեցումը, որոնց մի հայտարարությունը շատ կարևոր է։ Դա համար մենք կարծում ենք առաջին հերթին աշխատելու ենք այ մեր Սփյուռքի հայերի հետ, ի նպատակ ունենալով իրենց կողմից վերլուծել ներկայացված ծրագրերը, խորհուրդ տալ, ում դուրը տեցենք, ում հետ խոսենք, որտեղ ներկայացում կազմակերպենք, ում ուղարկենք նյութերը, որտեղ այ այդ ներուժը շատ կարևոր է եւ կարծում ենք ոչռորոշ դեր է խաղալու։ Երկրորդը, ինչ որ նախատեսվում է անել, նախատեսվում է, որ այս առաջիկա 6-7 ամիսների ընթացքում շուրջ 7-8 քաղաքներում աշխարհի ռեգիոնալ կենտրոններում ֆինանսական կազմակերպվելու են այսպես կոչված road show-ներ, որտեղ մենք ավելի փոքր ֆորմատով, ավելի փոքր նեղ մասնակցությամբ անցենք կազմելու ներկայացումներ Հայաստանի ներդրումային պոտենցիալի կապված ռեգիոնից այն հետաքրքրությունը, որը լինելու է, այդ երկրներն են, քաղաքներն են, նու դեռ նախնական ցուցակ է, բայց ենթադրվում է դա լինելու է Հոնկոնգ, Շանհայ, Դուբայ, Մոսկվա, Լոնդոն, Բուենոս Այրես, Նյու Յորքի Միացյալ Նահանգներ, այստեղ ամբողջ աշխարհագրություն, այն տեղերը, որտեղ մենք ունենք երկու
առավելություն, որտեղ կան ներդրումներ եւ կա սփյուռք։ Այդ երկուսը իրար հետ մենք փորձելու ենք այսպես կոչված նախապատրաստական աշխատանք անել, որովհետեւ ինքը միջոցառումը չի այստեղ կարևորը, հա։ Միջոցառումը դա երկու օր հավաքվելու են իրար հետ խոսալու են, այլ այն, որ այդ միջոցառմանը նախապատրաստելիս դու արդեն ներկայացնելու ես պրոյեկտ, մարդկանց մոտ արդեն հետաքրքրություն պետք է լինի։ Միջոցառումը ունենալու է կուլմինացիան այս ամբողջ պրոյեկտի, որտեղից մենք հույս ունենք դուրս գալու արդեն այնպիսի մասնակիցներով, այնպիսի ներդրողներով, որոնք արդեն հետաքրքրված կլինեն եւ գուցե կգան այդ ֆորումին նրա համար, որ վերջնական իրենց հարցերը լուծել, պատրաստվել։ Կարևոր է թե ֆորումից հետո ինչքան մարդ կգա Հայաստան, ինչքան մարդիկ կներկայանան Հայաստանում, կհետաքրքրվեն կոնկրետ պրոյեկտներով, որտեղ պարզ է, որ այդ ֆորումի ընթացքում չի լինելու վերջնական որոշումների կայացման ֆորմատ։ Նախնական, բայց հետաքրքրությունը մենք փորձելու ենք այդպես մշակել։ Շատ կարևոր է նաև, որ օգտագործվելու են ժամանակակից բոլոր տիպի տեխնոլոգիաները, լինելու հատուկ կայք, լինելու են հատուկ հրապարակումներ համաշխարհային թերթերում, համաշխարհային մասնագիտական հանդեսներում, թե օրինակ հանքարդյունաբերության ոլորտում, IT ոլորտում, գյուղատնտեսության ոլորտում, որտեղ փորձելու ենք ինֆորմացիան պոտենցիալ ներդրումների մասին տարածենք տարբեր կանալներով, որ հասնենք այն մարդկանց, որոնք գուցե այսօր տեղյակ չեն այդ հնարավորության մասին, կամ գուցե տեղյակ են, բայց մանրամասները չգիտեն, կամ գուցե իրենց պահանջվում է, որ ոչ թե դրա մասին խոսեն Հայաստանի կառավարության ներկայացուցիչները կամ Ասիական բանկի ներկայացուցիչները, այլ խոսեն իրենց կողմից ընդունված վստահելի մասնագետները։ Կարծում եմ, այս աշխատանքը շատ ծանր, բայց իմ կարծիքով հաջողության հույս ներշնչող, փորձելու ենք դա իրականացնել այդ ոգով։ Երբ որ նախապատրաստում էինք հաշվետվությունը տեղի ընտրության, նայվում էր շուրջ 12 տեղ, 12 տեղ, որտեղ հնարավոր է, որ կազմակերպվեր, նու որպես այսպես կոչված հաղթողներ էին երկու տեղերը, հա, Լոնդոնը եւ Նյու Յորքը, որպես ներդրումային պոտենցիալի կենտրոնացման եւ ֆակտորային անալիզ, որ իրականացրեցինք, Նյու Յորքը փաստորեն ավելի հաջողված եղավ մի քանի պարամետրներով, հա, առաջին հերթին իհարկե Միացյալ Նահանգների դիասպորայի ազդեցությունը շատ ավելի մեծ է, երկրորդը IT ոլորտը, որը կարևոր եւ ներդրումային պոտենցիալ ունեցող ոլորտ է Հայաստանի համար, այդ մասով, Նյու Յորքի մասով, հա, շատ ավելի ակտիվ է Մասաչուսեթսի տեխնոլոգիական համալսարանի արկայությունը Բոստոնի համայնքի հետ կապված։ Երրորդը իհարկե դա մոտիկությունն է հանքարդյունաբերության կենտրոն հանդիսացող Տորոնտոյի տարածքը։ Մի խոսքով, ֆակտորային անալիզ, երբ որ արեցինք, Նյու Յորքը դարձավ միանշանակ առաջնահերթություն ունեցող եւ մեր ներկայացված վերլուծությունը հաստատվեց կառավարության կողմից եւ փաստորեն որոշումը այսօր երեք հայտարարվեց, որ պրոցեսը սկսվում է, պրոցեսը սկսվել է։ Նու արդեն պրոցեսը սկսվել է, բայց վերջնական որոշումը կայացվեց, որ դա լինել է մյուս տարի, լինելու է սեպտեմբեր-օկտեմբեր, լինելու է Նյու Յորքում։ Ինչ ակնկալիքներ ունենք մենք։ Այ ունենք նվազագույն ակնկալիքների շեմ եւ գիտեք, կարծում եմ, որ երկու process պետք է լինի։ Այսօր խոսել նվազագույն շեմի մասին շատ դժվար է, որովհետև այսօր ընթանում է ենթաճյուղերի վերլուծության աշխատանքը։ Մենք հիմա նայում ենք շուրջ 40 ենթաճյուղ պոտենցիալ, որից պետք է մաղվի դուրս գանցենք թե մի 8-10 ենթաճյուղեր մաքսիմում, որտեղ արդեն կենտրոնանանք պրոյեկտների մակարդակում։ Կարծում եմ, որ պրոյեկտների քանակը, որ այնտեղ կներկայացված կլինեն, կարող է լինել 20 պրոյեկտների չափով։ Մենք շատ կարևոր որպես չափանիշ, հա, որով մենք կարծում ենք պետք է չափվի հաջողությունը կամ անհաջողությունը տվյալ պրոյեկտի, դա կգա ներդրող տրենդի փոխփոխությունն է։ Դա մենք զուտ պետք է վերցնենք թվերը եւ հասկանանք, հա, աճեցին թե չէ, վերջը աճեց, դեպի տրենդը, դեպի պոզիտիվ գնաց թե չէ։ Ասեմ, որ Հայաստանի պատմության մեջ եղել է մենակ մեկ անգամ նմանատիպ միջոցառում, չգիտեմ եթե քիհիշես, 2001 թվականին ելի Նյու Յորքում կազմակերպվեց համաշխարհային բանկի եւ IFC-ի կողմից ֆինանսավորվող ինվեստիցիոն ֆորում, որտեղ մասնակցում էր եւ երկրի նախագահան եւ համաշխարհային բանկի նախագահան, բավական հետաքրքիր միջոցառում էր, ես էլ այնտեղ ծրագիր էի ներկայացնում այն ժամանակ, այլ ոչ թե կազմակերպչական տեխնիկական մասն էի անում։ Եվ ոնց որ թե մենք այդ էտապը ունեցել ենք, այդ փորձառությունը ունենք եւ գուցե այդտեղից որոշակի դասեր ենք քաղելու, ինչպես պետք է անել, ինչպես է ճիշտ անել։ Օրինակ, դասերից մեկը նաեւ հետեւյալն է, որ այդ ներդրողների հետ պետք է ոչ թե ֆորումի ժամանակ սկսել աշխատել, այլ աշխատել վաղորոք, եւ գուցե դա էր պատճառը, որ մենք կարողացանք կառավարության ներկայացնել, որ անհրաժեշտ է 1 տարի ժամանակ ոչ թե սև աշխատանք արվի, որովհետեւ
ինքը միջոցառումը ինքնանպատակ չի, ինքը ոնց որ կուլմինացիան է process-ը, եւ այդ process-ը գուցե շատ ավելի կարևոր։ Այսինքն, եթե մարդը որ գալիս է այդտեղ, պետք է այս մտքի մեջ ինչ-որ ճաբը որոշում կայացած լինի։ Իհարկե, որոշում չէ, բայց առնվազն պետք է իմանա, որ ինքը կոնկրետ իմանա, որ չբացառի որոշում կայացնելը։ Ավելի շատ հակառակ, ինքը պետք է հստակ իմանա, որ ես գալիս եմ այդտեղ մեկ անգամ եւս լսելու ու մի հատ խոսելու իմ պարտներների կամ մրցակիցների կամ մասնագետների հետ կամ կառավարության հետ, արդեն գիտեմ, որ ասենք թե ուզում եմ ջրի արտադրությամբ զբաղվեմ, հետաքրքիր ոլորտը, մի հատ գամ հասկանամ ինչ կարծիքի է Պետրոսը, ինչ կարծիքի է Պողոսը, ինչ կարծիքի է կառավարության ներկայացուցիչը, իսկ համաշխարհային բանկը արդյոք այդ կարծիքը կիսում է թե չէ։ Այսպես կոչված ես արդեն հետաքրքրված եմ, արդեն մտքիս մեջ ունեմ կոնկրետ պրոյեկտ, գալիս եմ մի քիչ ավելի հստակեցնեմ իմ մտածումը եւ որպես արդյունք հայտնարարելու եմ, որ ես գալիս եմ Հայաստան։ Գալիս եմ մի հատ խորանամ արդեն թվերով, բիզնես պլանով, վերլուծեմ իրականությունը, due diligence անեմ, ոնց որ անում են համապատասխանաբար։ Սա է։ Հետապես կարծում եմ չափելի որպես արդյունք լինելու է դա, որ մենք այդ տրենդը փոխենք։ Իմ կարծիքով տրենդի փոփոխությունը լինելու է ակնառու արդյունք, թվաբանական արդյունք, որը մենք կամ կստացվի, կամ չէ։ Դե հետ իգնան, ձեր գործը դժվար է, որովհետև այդ տրենդի փոփոխման վրա ահագին մարդ է աշխատում։ Նույնպես շատ ինտենսիվ։ Կա այդպես փաստ, իհարկե կա այդպես փաստ, դրա համար մենք խնդրում ենք եւ այսօր բանակցում ենք եւ հիմա ենք դրա մասին քննարկում, որ գուցե որոշակի այսպես կոչված միջանկյալ չափորոշիչներ դնենք, հա, օրինակ չափորոշիչ որպես դնենք, թե քանի հոգի այդ ֆորումի մասնակիցներից ցանկություն հայտնեց գալ Հայաստան, կարող է ոչ բոլորը պրոյեկտներով ավարտվի, կամ օրինակի համար ինչ կատարվեց այդ պրոյեկտների հետ, որտեղ օրինակ շատ հետաքրքիր էր անցյալ ֆորումի պատմությունը, որտեղ մեզ շատ մեծ բախտը չբերեց, այն հայկական բախտի արժանացանք, որտեղ հենց ուղիղ 2 ամիս հետո այդ ֆորումից հետո եղավ այն հայտնի 9-11-ի դեպքերը, որը ընդհանրապես փոխեց ամբողջ աշխարհը եւ ամբողջ ներդրումային միջավայրը, բիզնես միջավայրը, եւ գուցե մենք այդ պոտենցիալ էֆեկտը չստացանք 2001-ին։ Շատ մեծ հույս ունենք, որ այս անգամ այդպիսի բանի կատաստրոֆիկ փոփոխություններ աշխարհում չեն լինի եւ մենք կհիմնվենք մեր արածի վրա, այլ ոչ թե հետագայում կխոսենք նրա մասին, որ կատարվեց այս կամ այն, որը չնպաստեց։ Ես մեծ հույս ունեմ, որ մենք պատասխանատու կլինենք այն նրա համար, ինչ որ անում ենք։ Հուսանք, որ այդ տրենդը կցողներն էլ Հայաստանում մի քիչ քիչ ջանքեր կգործադրեն, որպեսզի մարդկանց գործը հեշտացնեն եւ դրսից ներդրողները կարողանան գան Հայաստան եւ զարգացնեն բիզնեսը եւ ինչպես Տիգրան ասեց, ստեղծեն այն պոտենցիալը, որի հիման վրա մեր տնտեսությունը կսկսի զարգանալ եւ ըստ էության կզարգանան մնացած ենթակառուցվածքները։ Հաջողություն ձեր գործին։ Շնորհակալություն ձեզ հրավերքի համար, կարծում եմ, որ թեման հետաքրքիր է եւ կարծում եմ, որ ըստ պրոյեկտի զարգացման մենք դեռ առիթ կունենանք խոսալ թե ենթաճյուղերի մասին։ Սենց մի հարց, դուք բաց եք պրոյեկտնակարը, մարդը բերի ասա, տեսեք, այստեղ ներդրումային լավ մենք ես իդեա ունեմ, կարծում եմ, որ այս ընթացքում երևի թե ասի միայն դուք պետք է գնաք, թե նրանք էլ կարող են ձեր նրանք էլ են գալու միանշանակ։ Մենք պարզ ասեմ, հենց որ ենթաճյուղերի էտապը ավարտեցինք, մենք այսպես կոչված կձևակերպենք այն պարամետրները, որոնց պետք է բավարարի պրոյեկտը, որ մենք կարողանանք դրան անդրադառնալ, հա, դա որոշակի չափ պետք է լինի միանշանակ, որոշակի ժամկետայնություն պետք է լինի, որոշակի մշակվածության աստիճան պետք է լինի, պարզ է, որ ոչ բոլոր ինչ որ ուզես այնտեղ չես ներկայանա, որովհետև դա անիմաստ է եւ էֆեկտիվ չի, բայց դա բաց կլինի եւ կարծում եմ մենք դες հետ դեռ առիթ կունենանք այս թեմային անդրադառնալ, որովհետև ինքը մեր գնահատականով շատ հետաքրքիր պրոյեկտ է եւ շատ հավակնոտ, մենք մեծ հույս ունենք եւ դա շատ կարեւոր մեր երկրի համար։ Կարծում եմ, այո, կարեւոր է նաեւ ապագայի համար այդ հիմքը, ոնց որ ստեղծվում են ներդրումները, եթե ներդրումներ չկան երկրում, եթե երկրում չի ստեղծվում համապատասխան կապիտալ, կապիտալի ձևավորման process-ը խաթարված է, այդ երկիրը ցավոք սրտի ապագա չունի։ Չենք ուզում ասենք, որ երկիրներ բնութագրում պարոն Ջրբաշյանը, նոր կհանդիպենք ստացություն։